Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Օրերս Նյումեկ հրատարակչությունը հայ ընթերցողին ներկայացրեց արգենտինահայ գրող Մագդա Թախտաջյանի Ռոջավա վեպը, այս առիթով գրքի հեղինակը Հայաստանում է եւ մենք նրան հյուրընկալել ենք մեր տաղավարում, թարգմանության հարցում մեզ օգնելու է թարգմանչուհի Սվետլանա Մարտիրոսյանը։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Te está agradeciendo por aceptar la invitación. Muchas gracias por recibirme en vuestra casa. Շնորհակալություն է հայտնում, որ իրեն ընդունել եք ձեր տանը։ Տիկին Թախտաջյան Ռոջավա վեպում դուք միաձուլել եք հուզական պատումն ու ձեր լրագրողական սրատեսությունը, ինչի մասին է վեպը, որոնք են վեպի հիմնական ուղերձները։ ¿Cuáles son los principales mensajes de tu novela Rojava, ya que fundiste los sentimientos de los personajes y la ficción con la lucha? Bueno, diría que uno de los primeros mensajes es visibilizar la lucha de las mujeres en el noreste de Siria, en esta región autónoma que se llama Rojava, y donde las mujeres se han organizado en milicias para defenderse contra el régimen de Bashar al-Assad en connivencia con Erdogan y contra Estado Islámico en el momento de que comenzaron a tomarlas cautivas, esclavas sexuales, cuando empezó toda la No pasa nada. Toda la embestida en la zona en 2014, el avance de ISIS, de Estado Islámico, en la zona. Ասում է, որ վեպի նպատակներից մեկն է ավելի հանրայնացնել եւ տեսանելի դարձնել քուրդ կանանց պայքարը Էրդողանի եւ Բաշար al-Ասադի միջև Բաշար al-Ասադի կողմից ստեղծված բռնապետական ռեժիմի դեմ եւ para resistir la lucha y ante la amenaza de Estado Islámico que las toma cautivas, esclavas sexuales. Եվ հատկապես պայքարելու իսլամական պետության դեմ, որը շատ կանանց գերի է վերցնում սեռական շահագործման նպատակով։ Todavía hay 3000 esclavas sexuales en la zona. Եվ տարածաշրջանում մինչև հիմա ավելի քան 3000 կին կա գերության մեջ։ Որոնք են վեպի հիմնական ուղերձները։ Ինչ եք ուզում աշխարհին ասել ձեր վեպով։ ¿Cuáles son los principales mensajes de tu novela y qué quieres decir al mundo con esta novela? Entre los principales mensajes es la lucha antipatriarcal. Toda esta zona está teñida por un fuerte patriarcado. Está culturalmente, existe aquí un fuerte patriarcado. La mujer no es libre de elegir con quién casarse, no es libre para trabajar si el esposo no le da permiso y no es libre de decidir. Ese es uno de los mensajes. Ուրեմն ուղերձներից մեկն է, կարելի ասել ավելի շատ նպատակներից մեկն է պայքարել հայրիշխանական մշակույթի դեմ, քանի որ այդ տարածաշրջանում այն շատ տարածված է, այդ շրջանում կանայք չեն կարող որոշումներ կայացնել իրենց կյանքի վերաբերյալ, այսինքն աշխատել, սովորել կամ ամուսնանալ թե չամուսնանալ, կանայք չեն կարող այդ ամենը որոշել եւ կախված են իրենց ամուսնու կամ իրենց հոր որոշումներից։ El segundo mensaje es la resistencia que formaron estas mujeres. ¿Y por qué hablo de resistencia? Porque ellas se ven obligadas a defenderse, que no es lo mismo que una guerra. Երկրորդ ուղերձը պայքարն է եւ դիմադրությունը եւ հատկանշական է, որ առանձնացնում է դիմադրությունը պատերազմից, քանի որ պատերազմը մեկ այլ բան է, երբ պետություններ են պայքարում եւ մեկ այլ բան է, երբ փոքրիկ զինված ջոկատները իրենց ուժերով փորձում են պայքարել բռնապետության դեմ։ Y lo interesante, particularmente en esta zona, es que la resistencia ha sido organizada desde el año 2012 por mujeres. Ասում է, որ հետաքրքրական է, որ այս շրջանում ինքնապաշտպանությունը ամբողջովին կազմակերպված է կանանց կողմից դեռ 2012 թվականից։ Pero teniendo en cuenta este panorama, esta situación, la amenaza de Estado Islámico, que las toma como cautivas y esclavas sexuales,
la organización de la autodefensa de estas mujeres, también ellas han establecido una nueva forma de sociedad igualitaria y sustentable en cuanto a los recursos económicos para poder existir. Ասում է, որ շատ կարևոր է, որ կանայք են ստեղծել այս ինքնապաշտպանական ջոկատները, որովհետև դրանով փորձում են ստեղծել այլ հասարակարգ, ավելի հավասար հասարակարգ եւ ավելի ֆինանսապես ավելի անկախ հասարակարգ։ Y este punto es muy importante porque hablamos de una sociedad, bueno, lo de igualitaria se entiende por la lucha antipatriarcal, que ya lo explicamos. Pero cuando hablo de una sociedad sustentable es porque el régimen de Erdogan le ha cortado los recursos naturales a la zona. Además de explotarlos y llevarse el petróleo de la zona, les ha cortado el cauce del río Éufrates, con lo cual esta zona que es árida y seca, sin agua nadie puede vivir. Ասում է, որ հասկանալի է, թե ինչ է նշանակում պայքար հայրիշխանության դեմ, իսկ ինչ վերաբերում է ֆինանսապես անկախ լինելուն, այդպես է կարծում, որովհետև Էրդողանի ռեժիմը փակել է Եփրատ գետի հունը, բացի նրանից, որ շահագործում է տարածաշրջանի նավթը եւ այլ հանքերը, շատ կարևոր է, որ այդ 4 շրջանում ըստ էության մարդիկ զրկված են սնունդից, էլեկտրաէներգիայից եւ ջրից։ Y lo último, para terminar de explicar cómo funciona la Confederación Autónoma de Rojava, es que convocan a lo que ellos llaman internacionalistas. Quiere decir, personas de todo el mundo que pueden ayudar en este proyecto de sustentabilidad. ¿Quieres? Sí. Ingenieros, especialistas en riego, y esto es muy importante, incluso teniendo en cuenta lo que está sucediendo ahora en Artsakh. Ahora después lo voy a ligar. Ասում է, սա շատ կարևոր է հատկապես մեզ համար, որովհետև կարող է օգտակար լինել մեզ, քանի որ Արցախում գրեթե նույն խնդիրը ունենք։ Եվ իրենք Ռոջավայում կանչում են ամբողջ աշխարհից մարդկանց, այսպես կոչված ինտերնացիոնալիստների, ովքեր փորձում են իրենց գիտելիքները ծառայեցնել այլ եղանակներով գոյատևելու։ Hay un modelo, por ejemplo, que se llama Make Rojava Green Again, donde por Zoom, vía Zoom, porque esto comenzó a ocurrir en los últimos años en pandemia y porque tampoco es fácil viajar a la zona, bueno, especialistas de todo el mundo que quieren ayudar acercan sus conocimientos profesionales para que esta sociedad se libere de la opresión. Ասում է, որ այդ հատկապես կազմակերպություն կա, որը կոչվում է Make Rojava Green Again, կրկին կանաչ դարձնենք Ռոջավան, եւ նրանց հանդիպումները տեղ են ունենում Zoom-ով, քանի որ տարածաշրջան ժամանելը շատ մեծ խնդիր է իրենց ներկայացնում, եւ փորձում են իրենց գիտելիքներով որևէ կերպ օգտակար լինել շրջանի բնակիչներին։ Ձեր դիտարկմամբ միջազգային հանրությունը երկակի ստանդարտներով չի մոտենում նմանատիպ հարցերին, այդ թվում նաև Արցախի հարցին, Արցախում ստեղծված իրավիճակին։ ¿Qué piensas si el público en Europa y en general no tiene como doble estándar en lo que se refiere a Artsakh y a Rojava? Es que lo tiene, seguramente. El doble estándar o la doble vara, decimos. La doble moralidad. La doble moralidad, sí, existe. Eso es una cuestión que ha existido en todas las luchas y en todas las guerras y en todas las resistencias. Pero además, quizá lo que ¿Quieres traducir? Ասում է, որ միանշանակ երկակի ստանդարտներ կան եւ այս տարածաշրջանի վերաբերյալ եւ Արցախի եւ եղել են բոլոր պայքարների եւ դիմադրությունների ժամանակ։ La hipocresía en la política y en la información forma parte de la historia de las guerras y de las luchas. Ասում է, որ կեղծավորությունը պատերազմների, պայքարների եւ դիմադրությունների պատմության մեջ միշտ տեղ է ունեցել։
Y con esto me refiero a que hay temas que son visibilizados por la prensa mundial, por los medios, por los organismos de derecho internacional, por los organismos de derechos humanos, y hay otros que no. Նկատի ունի, որ որոշ հարցեր նմանատիպ բարդ հարցեր շատ հանրայնացված են եւ շատ տեսանելի են աշխարհին, շատ կազմակերպությունների, մարդու իրավունքները պաշտպանող շատ կազմակերպությունների կողմից եւ կան այլ հարցեր, որոնք ընդհանրապես հասանելիություն չունեն. Particularmente en Artsaj entramos en el tercer mes de bloqueo del pueblo de Artsaj por parte de las fuerzas de Azerbaiyán, y esto es una vergüenza mundial. Մասնավորապես Արցախի պարագայում այն հանգամանքը, որ 120,000 մարդ արդեն 3 ամիս շարունակ շրջափակման մեջ է, կարելի ասել հանցանք է եւ ամոթ է ամբողջ աշխարհի համար։ Ձեր կարծիքով դա ինչով է պայմանավորված։ Ինչու միջազգային հանրությունը այնպիսի ուշադրություն չի դարձնում այս հարցին, ինչպես օրինակ Ուկրաինայի դեպքում է, երբ միջազգային մեդիայում այդ հարցը թոփ գլխագրերով է ներկայացվում։ ¿Por qué este tema de Artsaj no está tan circulada y tan visibilizada como el tema de Ucrania? Porque existe un lobby turco-azerí que es muy fuerte, porque existe la extorsión de Erdogan hacia Europa, particularmente con el tema de los refugiados también. En Europa no quieren que entren, por ejemplo, los kurdos, los refugiados sirios, y además hay un tema del manejo de los recursos naturales. Ասում է, որ թուրք-ադրբեջանական դաշինքը շատ հմուտ է գործում եւ օրինակ եթե նաեւ համագործակցում է Եվրոպայի հետ, քանի որ Եվրոպան չի ուզում, որ քուրդ եւ սիրիացի փախստականները մուտք գործեն իրենց երկրներ, y ¿qué más? Los recursos naturales, el tema de los refugiados, la extorsión de Erdogan hacia abrirle las puertas y dejar que los refugiados sirios vayan. No, bueno, y el otro tema es hay muy pocos países que se atreven a enfrentar al régimen de Erdogan. Շատ քիչ երկրներ կան, որոնք համարձակվում են հակադրվել Էրդողանի ռեժիմին։ Ya sea porque por el lugar que ocupa Turquía, es un lugar estratégico geopolíticamente en Medio Oriente. Entonces, voy a decir algo políticamente incorrecto, pero Estados Unidos reconoció, el gobierno de Biden reconoció el genocidio armenio hace poco, y a los pocos días estaba mandando a su secretario de Estado a negociar con Ankara. Ասում է, որ թերևս Թուրքիայի ստրատեգիական դիրքն է, որ խոչընդոտում է միջազգային հանրությանը արտահայտվել թեկուզ Թուրքիայի դեմ, եւ նշում է, որ թերևս քաղաքական առումով այս արտահայտությունը կարող է կոշտ հնչել, բայց Բայդենի օրոք հայոց ցեղասպանությունը ճանաչվում է եւ դրանից որոշ ժամանակ անց ուղարկվում է պատվիրակություն Անկարայի հետ բանակցելու։ Y después hay un tema un poco más complejo, que es alrededor de este panorama cómo se alinean las principales potencias mundiales, con quién se alinea Estados Unidos, Turquía, Rusia, China, Irán. Ասում է, որ շատ կարեւոր է թե այս ամեն ինչին զուգահեռ ում հետ են համագործակցում եւ ինչպես են իրենց դրսեւորում գերտերությունները, այսինքն Մեծ Բրիտանիան, Իսրայելը, ԱՄՆ-ն, Չինաստանը, Ռուսաստանը։ Entonces, en medio de este panorama, Armenia es un país chico, independiente, pero soberano, y Artsaj todavía lucha por su derecho a la autodeterminación. En realidad lo tiene, pero no es reconocido como república autónoma e independiente, no es reconocida por la ONU. Ասում է, որ այս ամբողջ իրավիճակի ֆոնին Հայաստանը թեև անկախ պետություն է, բայց փոքր է եւ չի կարող որևէ օգնություն մատուցել Արցախին, եւ Արցախի ժողովուրդը պայքարում է ինքնիշխանության եւ անկախության համար։ Y ese no reconocimiento la deja más vulnerable aún ante los regímenes genocidas.
Եվ այն հանգամանքը, որ անկախությունը եւ ինքնիշխանությունը ճանաչված չէ միջազգային հանրության կողմից, ավելի խոցելի է դարձնում Արցախը Թուրքիայի եւ Ադրբեջանի ante los regímenes genocidas que el mundo no se atreve a condenar. ցեղասպան կառավարությունների դեմ։ Այս իրավիճակում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ խաղաղության հնարավորություն դուք տեսնում եք, հաշվի առնելով նաեւ նրանց ագրեսիվ վարքը Հայաստանի նկատմամբ, Արցախի նկատմամբ, նրանց հայատյացությունը եւ դուք էլ ձեր խոսքում նշեցիք Էրդողանի ռեժիմի առհասարակ քաղաքականության մասին։ Tomando en consideración la xenofobia y la agresión que manifiestan Turquía y Azerbaiyán hacia los armenios, hacia el pueblo armenio, ¿ves la perspectiva de una estabilidad o paz con estos países? Lamentablemente lo veo muy difícil, porque la armenofobia es una política de Estado para Azerbaiyán y para Turquía, y lo declaran públicamente. Ցավոք սրտի շատ դժվար է դա տեսնում, շատ բարդ է դա պատկերացնում, քանի որ հայատյացությունը պետական մակարդակով տարված քարոզչություն է եւ Ադրբեջանում եւ Հայաստանում եւ նրանք հանրայնորեն հայտարարում են դրա մասին։ Entonces, cuando a los niños en jardín de infantes, no sé si se dice así, jardín de infantes aquí en Azerbaiyán, les enseñan canciones en contra de los armenios, ya estás educando toda una generación con la armenofobia, y eso es una política de Estado. La única forma de que cambie es que no existan estas autocracias y estos regímenes. Ասում եմ, որ միակ հնարավորությունը, որ ինչ-որ փոփոխություն լինի, այն է, որ այս քաղաքականությունը փոխվի Թուրքիայի եւ Ադրբեջանի, եւ նշում է, որ Ադրբեջանում մանկապարտեզից երեխաներին սովորացնում են հայերի դեմ երգեր, տրամադրում են հայերի դեմ եւ այսպես հայատյացությունը սերմանում են իրենց մեջ։ De todas maneras, quiero decir que esta situación no impide que el pueblo de Artsaj, junto con la ayuda y el apoyo de quien quiera ayudar, la diáspora armenia, el mundo, no pueda dar su lucha, su batalla. Սակայն այս ամենը չի խանգարում, որ Արցախը շարունակի իր պայքարը իր իրավունքների համար, օգտվելով նրանց օգնությունից, ովքեր ցանկանում են օգնել, լինի դա Հայաստանը, Սփյուռքը կամ միջազգային հանրությունը։ Pero es un momento crítico, porque llevan, porque ellos son el pueblo, más de 73 días de resistencia, con el frío, con todo lo que eso significa, la escasez, la opresión. Ասում եմ, որ շատ քրիտիկական է իրավիճակը, քանի որ գիտենք թե ինչ պայմաններում են գտնվում շրջափակման մեջ։ Y el silencio vergonzoso del mundo, porque hoy no estamos en 1915, cuando no había comunicaciones. Hoy abrís las redes sociales y te enteras de todo. Եվ ասում եմ, որ աշխարհի լռությունը ամոթալի եւ հանցավոր է, քանի որ մենք 21-րդ դարում ենք, երբ կան բոլոր հնարավոր միջոցները այս խնդրի մասին բարձրաձայնելու եւ ավելի տեսանելի դարձնելու։ Դուք էլ այս տարիների ընթացքում ձեր վեպերի հրատարակման եւ այլ միջոցառումների կազմակերպման ժամանակ նաեւ զգացել եք ադրբեջանցիների հայատյացությունը, զգացել եք տարբեր սպառնալիքներ, ճնշումներ ձեզ վրա, դա որևէ կերպ անդրադարձել է ձեր գործունեության վրա, թե ոչ։ Si las amenazas y la xenofobia que sentiste en tu propia carne por parte de Azerbaiyán influyeron o repercutieron en algún modo en tu obra y tu actividad. No, para nada, no. Al contrario, me da mucho más orgullo por la obra que estoy desarrollando. Me parece que las amenazas son una prueba más de que todo lo que está escrito es cierto. Y es un motivo más para seguir luchando, que sigan mandando cartas. Սպառնալիքները իրեն ընդհանրապես չեն անհանգստացրել, ընդհակառակը իր համար մեծ հպարտություն է, որ ինքը այնպիսի ստեղծագործություններ է գրում եւ երբ ստանում է սպառնալից նամակներ, ասում է թող շարունակեն գրել, որովհետեւ դրանք խոսուն ապացույցն են նրա, որ իր գրքում տեղ գտած ամբողջ պատմությունը ճշմարիտ է։ Y con esto no quiero minimizar, y aprovecho para decir que hay muchos periodistas en la lista negra de Azerbaiyán, y esto tampoco es algo que no se habla en el mundo,
Y también tanto Azerbaiyán como Turquía son regímenes donde lideran la cantidad de presos políticos en sus cárceles. Invierten el dinero en Turquía en construir cárceles ahora para encarcelar a los kurdos en vez de reforzar, por ejemplo, las estructuras para que no se venga todo abajo cuando hay un terremoto. Սա եւս շատ կարեւոր թեմա է հանրայնացնելու եւ տեսանելի դարձնելու համար, քանի որ ինքը ստացել է սպառնալից նամակ անձամբ Ադրբեջանի դեսպանի կողմից Իսպանիայում եւ աշխարհում քննարկվող թեմա է, որ Թուրքիայում եւ Ադրբեջանում ամենաշատ քաղաքաբանտարկյալներն են եւ իրենք շարունակում են կառուցել բանտեր, ինչպես քաղաքաբանտարկյալների, այնպես քուրդ բանտարկյալների համար, փոխարենը ներդրումներ անեն իրենց շինությունների ամրության մեջ, որ երկրաշարժի ժամանակ չտուժեն։ Հայկական սփյուռքի դերը ձեր կարծիքով ո՞րն է այս ամբողջ գործընթացում։ Դուք խոսեցիք այն մասին, որ թե Հայաստանը, թե Արցախը բավականին ծանր իրավիճակում են այս պահին, ինչ կարող է անել հայկական սփյուռքը։ ¿Qué papel desempeña la diáspora armenia? ¿Qué puede hacer en esta situación difícil? Escribir libros, por ejemplo, venir aquí a Armenia, Newmag tradujendo mi novela al armenio. Es un puente muy interesante y necesario entre la diáspora y Armenia. En Armenia somos, me incluyo porque yo soy ciudadana armenia ahora, 3 millones, en la diáspora 10 millones y todos juntos somos más. Ասում է, որ Սփյուռքում կա 10 միլիոն հայ, Հայաստանում կա 3 միլիոն հայ, ասում է Հայաստանում կանք, որովհետև ինքը արդեն Հայաստանի քաղաքացիություն ունի, եւ նշում է, որ օրինակ Նյումեգը երբ թարգմանում է իր ստեղծագործությունները, սա շատ կարեւոր եւ անհրաժեշտ կամուրջ է Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ եւ իր կարծիքով գրքեր գրելը մեծ քայլ է եւ մեծ միջոց է այս պայքարը շարունակելու։ Yo misma he participado de las marchas para visibilizar y lo que le pido a mis lectores cuando me comentan en las redes sociales que dicen qué tristeza, qué barbaridad, qué horror, yo les pido compartan la información, no pongan qué tristeza, compartan la información, divulguenla. Հետաքրքրական է, որ երբ իր հետևորդները իրեն գրում են, նշում է, որ ինքը շատ ակտիվ է առհասարակ հայ համայնքում, մասնակցում է երթերին եւ ցույցերին, եւ երբ իրեն գրում են ինչ տխուր է կամ ինչ սարսափելի պատմություն է իր գրքերը կարդալով, նա ասում է, որ դրա փոխարեն կարող եք տարածել, կարող եք ավելի տեսանելի դարձնել մեր պատմությունը։ Y algo más, regalen los libros y léanlos, porque a través de los libros está la información. En una novela geopolítico-romántica está toda la información de la lucha y la resistencia. Ասում է, որ գեղարվեստական գրքեր գրելով, վաճառելով եւ նվիրելով եւս կարելի է հասնել տվյալ նպատակին։ Սփյուռքը հայերի մոտ արձագանքը մեծ է, կարդում են ձեր գրքերը, դիսկուրսի մեջ մտնում են, ունեք պատմություններ, երբ որ ոգեշնչվելով, որ դուք ուսումնասիրում եք ձեր նախնիների պատմությունը, իրենք եւս փորձել են հետ գնալ, խորանալ իրենց արմատների մեջ, հասկանալ ովքեր են իրենց նախնիները, ինչ պատմություն ունեն։ Pregunta si si tus libros se discuten, se hablan entre los armenios de la diáspora y si ellos se inspiran para volver también a sus raíces e investigar sobre su historia. Sí, afortunadamente mis libros han tenido muy buena recepción en los armenios de todo el mundo, porque humildemente debo decir que me escriben de todo el mundo, particularmente además con este libro Rojava, me escriben los kurdos de todo el mundo. Hay 40 millones de kurdos en el mundo, de los cuales 20 millones viven en Turquía, oprimidos. Y me escriben por las redes sociales y me dicen perdón y gracias. Շատ կարևոր է, որ իրեն գրում են հայեր ամբողջ աշխարհից եւ բացի դրանից հատկապես Ռոջավայից հետո իրեն գրում են նաեւ քրդեր, ներողություն, եւ աշխարհում գիտենք, որ կա շուրջ 40 միլիոն քուրդ, որոնցից 20 միլիոնը ապրում է Թուրքիայում ճնշված պայմաններում։ Y la otra cosa que quiero decir felizmente es que mis libros se leen en las escuelas.
Esto es algo que a mí me sorprendió en los colegios, armenios y no armenios. Շատ մեծ ուրախությամբ ուզում եմ նշել, որ իր գրքերը ընթերցվում եւ դասավանդվում են դպրոցներում եւ հայկական դպրոցներում եւ ոչ հայկական դպրոցներում եւ սա իր համար ուրախության եւ զարմանքի մեծ պատճառ է։ Yo misma participo de las charlas con adolescentes en colegios donde no son armenios, donde han leído Rojava y donde me han hecho unas preguntas impresionantes. Los chicos de 15, 16 años en Argentina. Նա մասնակցել է շատ զրույցների երիտասարդների եւ դպրոցականների հետ, ոչ հայկական դպրոցներում, այն երիտասարդների եւ պատայինների հետ, ովքեր կարդացել են Ռոջավան եւ շատ հետաքրքիր հարցեր են տվել իրեն։ Դուք ձեր հարցազրույցներում պարբերաբար նշում եք, որ ձեր տատիկը, ձեր պապիկը, ձեր ծնողները նույնիսկ այդքան էլ չեն խոսել ցեղասպանության մասին, թե ինչ ապրումներ են ունեցել հատկապես ձեր պապիկն ու տատիկը, բայց հետագայում ինչ որ փուլից դուք սկսել եք հետաքրքրվել այդ հարցերով, նույնիսկ առաջին գրքի համար ամեն երեկո հավաքվել եք ձեր հարազատներով, զրուցել եք այդ թեմաների շուրջ, իհարկե արդեն ձայնագրիչով, որպեսզի ամբողջացնեք այդ պատմությունը, այսքան թարգմանեք հարցս ձևակերպեմ։ Dice que sabe que en todas tus entrevistas dices que tus abuelos y tus padres nunca hablaron del tema y tú después de un tiempo empezaste a investigar, a preguntar cosas, a hacerles preguntas a tus familiares y reunirte con ellos para completar la historia. Որ պահից սկսած հասկացաք, որ անհրաժեշտություն կա դա վերածել գրքի այդ պատմությունները վերածել գրքի եւ աշխարհին ցույց տալ, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ ¿Desde qué momento entendiste que quieres convertir esas historias en un libro y exponer al mundo lo que pasó en realidad? Bueno, desde 2015 fue un hecho que cambió mi vida cuando fue el centenario del genocidio armenio, en que yo conocí la historia completa de cómo mi abuela Armenuji de Mirjan sobrevivió al genocidio perpetrado por el Imperio Otomano contra el pueblo armenio. 2015 թվականից, երբ ծանոթացավ իր տատիկի պատմությանը, Արմենուհի Դեմիրճյանն էր տատիկը, եւ տատիկի անունը կրում է նաեւ առաջին գիրքը, եւ այդ պատմությունը, երբ ամբողջապես հայտնի դարձավ Մագդային, դա իր կյանքը փոխեց։ Mi abuela tuvo dos escapes milagrosos. La primera vez escondida en la alforja de un burro, llegó refugiada a Alepo desde Aintab, sur del Imperio Otomano, Cilicia. Y la segunda vez escaparon mi bisabuelo la arrojó de un tren en movimiento cuando la llevaban a Derzor, a donde ocurrieron las caravanas de la muerte. Y cuando yo me enteré de esto cambió mi vida. Ուրեմն երկու անգամ իր տատիկը հրաշքով փախել է ցեղասպանությունից, առաջին անգամ փոքր տարիքում իր տատիկի հայրը իրեն թաքցրել էր էշի վրա դրված ուսապարկում եւ այդպես քայլելով հասել էին Հալեբ, եւ երկրորդ անգամ երբ իրենց կրկին վերադարձել էին Հալեբ, ներողություն, կրկին վերադարձել էին Այնթաբ, որտեղից իրենց զենքն իրենց վրա պահած բարձրացրել էին գնացքներ, որոնք ուղևորվում էին Դերզոր, որտեղ տեղ էին ունենում այսպես կոչված մահվան քարավանները, եւ գիշերը իր տատիկի հայրը նկատել է, որ վագոնի ներքևում անցք կա եւ ընտանիքի բոլոր անդամներին շորի մեջ փաթաթելով իջեցրել է երկաթ գծերի վրա եւ այդպես կրկին հրաշքով ազատվել են եւ քայլելով հասել են Հալեբ եւ այլևս չեն վերադարձել Այնթաբ։ Y quiero decir, porque es muy importante, que esta es una historia que se sabía adentro de mi familia, pero que no se hablaba, que había sido naturalizada. Y es por eso que yo hoy quiero dar voz, siento la necesidad de dar voz. Ասում է, որ սա պատմություն է, որը բոլորը գիտեին իր ընտանիքում եւ ոչ ոք չէր խոսում եւ դա է պատճառը, որ հիմա ինքը որոշել է իր ձայնը բարձրացնել եւ տեսանելի դարձնել այս հարցը։ Այսպիսի հազարավոր պատմություններ կան, արդյոք սփյուռք քահայերը տեղյակ են իրենց նախնիների պատմության մասին։ Այդ հարցը մի փոքր այլ ձևակերպում քիչ առաջ էլ տվեցի, արդյոք ուսումնասիրում են, փորձում են հասկանալ, թե ինչ է եղել իրենց նախնիների հետ եւ դա ինչ ազդեցություն է ունենում իրենց վրա, ձեր շփումներն ինչ են ցույց տալիս։ Hay miles de historias así y si los armenios de diáspora
están buscando o se están interesando, están investigando para saber su historia? Me escriben muchísimos lectores a partir de cuando leen mis libros, que me dicen, yo no conozco la totalidad de la historia de mis abuelos y a partir de la lectura me interesa, quiero saber. ¿Quieres traducir eso? Sí. Շատ ընթերցողներ իրեն գրում են եւ ասում են, որ ես չգիտեմ իմ տատիկի եւ պապիկի պատմությունը, բայց գիրքը ընթերցելուց հետո ինձ հետաքրքրեց եւ ես սկսել եմ փնտրել. Esto es algo totalmente sorpresivo para mí. Y la otra cuestión que me pasa también muy a menudo es que se me acercan lectores y me dicen, por ejemplo, una chica que no es armenia, que está de novia con un chico armenio, y le regala mis libros al novio, y le dice, porque el novio no sabe de su apellido es armenio, pero no sabe la historia de su propia familia. Y después me buscan por las redes sociales y me lo cuentan. Chicos jóvenes, además, 20, 22, 23 años. Շատ երիտասարդներ են իրեն գրում եւ մի պատմություն պատմեց, որ ոչ հայ մի աղջիկ գնել է իր գիրքը նվիրելու իր ընկերոջը, ով հայ էր ազգությամբ, ազգանունով հայ էր, բայց ոչինչ չգիտեր իր անցյալի մասին, եւ նվիրելուց հետո այս պատմությունը հասել է Մագդային. Dicen además que la tercera generación es la que cuenta. La primera generación es la que sufre el trauma, que fue la de mis abuelos. La segunda hace lo posible por seguir adelante, que fue la generación de mis padres. Y la tercera, que es la mía, es la que hace las preguntas. Շատ հետաքրքիր բան է ասում, որ երրորդ սերունդն է սկսում ինքն իրեն հարցեր տալ, որովհետև առաջին սերունդը հազիվ փախչում է այդ ցավից եւ ամբողջ տրավմայից, երկրորդ սերունդն ամեն ինչ անում է, որպեսզի շարժվի առաջ եւ պայքարի ու նայի առաջ, եւ երրորդ սերունդն արդեն սկսում է իրեն հարցեր տալ. Եվ ձեր կարծիքով սա ինչ է փոխելու այս իրավիճակում։ Երրորդ սերունդը իրեն արդեն սկսում է հարցեր տալ, հետաքրքրվել, գրքեր գրել, նույնիսկ նախնիների պատմության վերաբերյալ ինչ է փոխվելու, որովհետև շատ է խոսում, որ Հայաստանից էլ սպասումները մեծ են, որ սփյուռքահայությունն է լինելու այս անգամ այն շարժիչ ուժը, որ փոխելու այս իրավիճակը առկա Հայաստանում եւ Արցախում նաեւ. La tercera generación se hace preguntas, incluso llega a escribir libros y ¿qué piensas? ¿Qué va a cambiar eso en la historia de Armenia? Ya que las expectativas de Armenia, de la diáspora, también son grandes y se considera que es posible que la diáspora sea la fuerza motriz de una nueva lucha. Bueno, debería ser así. Yo creo que es un momento crítico de Armenia y de Artsaj. Realmente es un momento crítico. Es un momento crítico del mundo, porque todo lo que está sucediendo en Ucrania, alrededor de Ucrania, y Armenia es un país con recursos, pero es un país pequeño, y la diáspora y Armenia tienen que ser uno para... Այս քրիտիկական պահին, երբ ոչ միայն Հայաստանի համար է վիճակը քրիտիկական, այլև ամբողջ աշխարհում, հաշվի առնելով նաև Ուկրաինայի վիճակը, շատ կարևոր է, որ Հայաստանը եւ Սփյուռքը մեկ լինեն. Y de hecho quiero decir que hay muchos benefactores de la diáspora armenios que invierten en Armenia, que dan trabajo, y eso también es un apoyo muy grande, pero sí creo que es un momento muy crítico de la historia de Armenia y de Artsaj. Es un momento prácticamente definitorio. Շատ նշանակալի է, որ հայ բազում բարեգործներ Սփյուռքից ներդրումներ են անում Հայաստանում, մարդկանց ապահովում են աշխատանքով, այնուամենայնիվ կարծում եմ, որ Հայաստանի եւ Արցախի վիճակը շատ քրիտիկական եւ կարելի ասել վճռորոշ է. Sí. El bloqueo de Artsaj no puede tener un mal final. Es un llamador muy grande, es un punto caliente muy importante en la situación geopolítica actual y está silenciado.
Ասում է, որ Արցախյան հարցը եւ Արցախի շրջափակումը չի կարող վատ ավարտ ունենալ, քանի որ Արցախը տարածաշրջանում շատ կարևոր ստրատեգիական նշանակություն ունի։ Y después hay otra cosa que yo suelo pensar, es que quizá si el mundo hubiera visibilizado la guerra de Artsaj en 2020, la invasión, el ataque de Azerbaiyán sobre el territorio, sobre la República de Artsaj en 2020, si lo hubieran visibilizado, quizá no hubiera existido después Ucrania y no hubiera existido este contexto tan delicado que estamos viviendo hoy. Եթե միջազգային հանրությունը բարձրաձայնած լիներ Արցախյան պատերազմի մասին, երբ Ադրբեջանը հարձակվեց Արցախի տարածքի վրա, թերևս այսօր չունենայինք Ուկրաինայի հարցը եւս։ Porque además se está cumpliendo un año de la invasión de Rusia a Ucrania y hay un contexto muy inestable a nivel mundial en cuanto a las grandes potencias. Ինչ վերաբերում է գերտերություններին, արդեն 1 տարի է ինչ տևում է ռուս-ուկրաինական պատերազմը եւ իրավիճակը այստեղ եւս խոցելի բնույթ ունի։ Y eso puede definir en uno o en otro sentido la situación. Սա ինչ որ առումով բնութագրում է տվյալ Sí, իրավիճակը։ hay quienes hablan incluso que estamos viviendo un contexto de Tercera Guerra Mundial. Շատերը կարծում են, որ 3-րդ համաշխարհային պատերազմի շեմին ենք։ Եթե ամփոփենք մեր զրույցը, ինչի մասին է լինելու հաջորդ գիրքը, արդեն կա պլաններում։ Para terminar la conversación, ¿de qué vas a escribir en tu siguiente libro y si ya tienes ideas, si ya lo tienes en mente? Sí, lo tengo en mente y voy a seguir visibilizando las luchas de Medio Oriente. Միանշանակ արդեն գաղափարներ ունի մտքում եւ ասում է, որ շարունակելու է ավելի տեսանելի դարձնել միջին արևելքում տեղի ունեցող իրադարձությունները եւ պայքարները։ Muchísimas gracias a ti. Շատշոն հրավիրել։ Շնորհակալություն։ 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 168 TV-ի եթերում ռիվյուներ։ Հետևեք մեր հետագա թողարկումներին։